Գրել նկարում պատկերված fx-ֆունկցիայի բանաձևը։ Ունենք այս պարբերական ֆունկցիայի գրաֆիկը։ Միանգամից կարող եք կռահել, որ այն լինելու է սինուս կամ կոսինուս ֆունկցիա։ Սակայն նրա միջին գիծը եւ ամպլիտուդը սովորական սինուս կամ կոսինուս ֆունկցիայի պարամետրեր չեն։ Միջին արժեքը ֆունկցիայի ամենամեծ եւ ամենափոքր արժեքների գումարի կեսն է, կամ միջին թվաբանականը։ Ամենամեծ արժեքը մեզ մոտ այստեղ հավասար է 1-ի, ահա նշը։ Իսկ ամենափոքր արժեքը, ինչպես տեսնում եք, հավասար է -5-ի։ Ահա, շատ լավ։ Եվ որից է հետևում է, որ ֆունկցիայի միջին արժեքը հավասար է լինելու -2-ի։ Եկեք դա ուրեմն արդեն ավելի բարձր ցույցեմ։ Ահա։ Սա կլինի մեր միջին արժեքի գիծը։ Y-ը հավասար է -2։ Շատ լավ։ Այսպիսով հստակ երևում է, որ ֆունկցիան իջեցված է ներքև։ Հիմա եկեք մտածենք նաև նրա ամպլիտուդի մասին։ Ամպլիտուդը ցույց է տալիս, թե ինչքան պետք է շարժվել Y առանցքի ուղղությամբ միջին գծից, որպեսզի հասնենք նրա մաքսիմում կամ մինիմում արժեքին։ Դե պարզ է, որ ահա այստեղից մենք պետք է շարժվենք դեպի վերև, ահա, ընդամենը 3-ով, եւ նույնը նաև այստեղ դեպի ներքև, էլի 3-ով։ Այսինքն կհետևի, որ մեր ամպլիտուդը հավասար է լինելու 3-ի։ Կա նաև ուրիշ ձև ամպլիտուդը գտնելու, դա ուղղակի ֆունկցիայի մաքսիմում եւ մինիմում արժեքների տարբերության կեսը հաշվելն է։ Այսինքն 1-ից հանած -5 բաժանեց 2, որը էլի 3 է։ Այսպիսով, հիմնվելով այս ամենի վրա, արդեն կարող ենք մոտավոր կազմել ֆունկցիայի բանաձևը։ Քանի որ դեռ չենք պարզել ֆունկցիան սինուս է թե կոսինուս, երկուսն էլ կգրենք։ Ուրեմն եկեք հերթականությամբ գրենք։ Գրենք նախ առաջինը, որ ուրեմն մեր fx-ը հավասար է լինելու, հիմա գրում ենք մեր ամպլիտուդը 3 եւ սկսենք կոսինուսից։ Կոսինուս ինչ որ կա x եւ այս ամենից մենք ուղղակի կհանենք 2, քանի որ այն 2-ով շեղված է, այսինքն իջեցված է մեր պարագայում։ Եվ եկեք գրենք նաև երկրորդ տարբերակը սինուսով։ Ուրեմն 3 սինուս կա x եւ էլի -2։ Շատ լավ։ Ինչպես կարող ենք հասկանալ, թե այս երկուսից որն է ֆունկցիայի բանաձևի ճիշտ տեսքը։ Դրա համար եկեք տեսնենք, թե ինչպես է իրեն դրսևորում ֆունկցիան x-ը հավասար է 0 կետում։ Երբ x-ը հավասար է 0-ի, կոսինուսի մեջ մենք կստանանք կա անգամ 0, որն էլ հավասար է 0-ի, իսկ 0-ի կոսինուսը հավասար է 1-ի։ Անկախ նրանից չափման միավորը ընտրում ենք ռադիանը թե աստիճանը։ Միջդեռ 0-ի սինուսը հավասար է 0-ի, երբ x-ը հավասար է 0-ի, եւ կա անգամ 0-ն հավասար է 0, այսինքն եւ սինուսի մեջ տեղադրենք 0, սինուս կա x-ը կստանանք 0։ Իսկ ինչպես է իրեն պահում բերված գրաֆիկը x-ը հավասար է 0 կետում։ Ուրեմն երբ x-ը մենք հավասարեցնում ենք 0-ի, գրաֆիկը հատում է միջին գծին։ Այսինքն 3 սինուս կա x-ը հավասար է 0-ն, մենք ստանում ենք, որ fx-ը հավասար է -2-ի։ Ուրեմն այդ պարագայում, երբ x-ը հավասար է 0, 3 կոսինուս կա x-ը հավասար չէ 0-ի, եւ ֆունկցիան հավասար չէ -2-ի, եւ դա չի համապատասխանում գրաֆիկին։ Ուստի մենք կբացառենք կոսինուս ֆունկցիան։ Ուրեմն մեզ մոտ կոսինուս ֆունկցիան բացառված։ Այսինքն մեզ մնաց ընդհանրը սինուսով տարբերակը։ Շատ լավ։ Այժմ մտածենք այս ֆունկցիայի պարբերության մասին։ Ուրեմն դիտարկենք 0 եւ -2 կետը, որտեղ ֆունկցիայի գրաֆիկի շոշափողի անկյունային գործակիցը դրական թիվը։ Մյուս կետը, որում կորին տարված շոշափողի անկյունային գործակիցը նույնն է, դա 8-2 կետն է։ Ահա, եկեք ցույց տամ այդ երկու կարևոր կետերը։ Ուրեմն առաջինը ահա այս կետն է եւ երկրորդը ահա այս կետը։ Շատ լավ։ Սա նշանակում է, որ այս ֆունկցիայի պարբերությունը 8 է։ Գտնենք կա գործակիցը, որի դեպքում պարբերությունը կստանանք 8։ Հիշենք, որ սինուսի պարբերությունը 2π է, այսինքն միավոր շրջանագծի վրա անկյունը 2π-ով մեծացնելիս կամ 2π-ով փոքրացնելիս հայտնվում ենք միավոր շրջանագծի նույն կետում, որը կլինի սինուս կա x-ի պարբերությունը։ Այս ֆունկցիայի արգումենտն աճում է կա անգամ ավելի արագ, քան սովորական սինուս x ֆունկցիայի արգումենտը։ Ֆունկցիայի արժեքները կա անգամ ավելի կարճ հեռավորության վրա են կրկնվում։ Հետևաբար, պարբերությունը կլինի 2π 1/4-ի չափ, այսինքն 2π-ն բաժանած կա, կա անգամ ավելի փոքր, քան սովորական սինուս ֆունկցիայի պարբերությունը։
Մտածենք այսպես. Քանի որ պարբերությունը 8 է, ինչպես նաև պարբերությունը 2 π-ին բաժանված կա, կարող ենք հավասարացնել դրանք կամ գտնելու համար. Այսինքն մենք շատ հեշտությամբ ուղղակի կարող ենք գրել, որ 2π² հավասար է լինելու 8-ի, որտեղից մենք կարող ենք որոշել կամ այն հավասար կլինի 2π8-րդ, որն էլ հավասար է լինելու π4-ի։ Եվ այսպես ավարտեցինք մեր եռակյունաչափական ֆունկցիայի բանաձևի կազմումը օգտագործելով նրա գրաֆիկը։ Ուրեմն վերջնական տեսքը եկեք գրեմ, մեր f(x)-ը հավասար է լինելու 3 sinus, ահա, π4-րդ x minus 2։ Ուրեմն ցանկության դեպքում կարող եք ստուգել այն գրաֆիկից մի քանի կետերի կոորդինատներ տեղադրելով ստացված բանաձևի մեջ։